Սրելի եկեղեցի, ձեր ծնունդը շնորհավոր, հալելույա, փառք Հիսուսին այս հրաշալի օրվա համար։ Գիտեք, այսօր իմ սրտում կա խոսել մի բանի մասին, որը իրականում դրված է իմ սրտում։ Գիտեք, միշտ նոր տարվա ժամանակ մենք խոսք ենք ստանում, թե տարին ոնց է լինում։ Չգիտեմ ինչու այս տարի Աստված խոս տվեց օգոստոս ամսին, և ես սեպտեմբերին Հայաստանում քարոզեցի, թե ինչպիսի տարի է լինելու այս տարին մեզ համար։ Եվ որ ուզում եմ այսօր հրճակեմ և մի քիչ խոսամ այդ ամենից, ինչի տարի այսօր լինելու է, այս տարին լինելու է, և դու եթե դու դրան հավատաս, քո կյանքում դա կիրականանա։ Այս տարի մեր եկեղեցում հրճակել ենք նոր հնարավորությունների տարի։ Հինը անցավ։ Ոչ թե հին հնարավորությունների վերականգնելու տարի, ոչ թե հինը կառուցելու տարի, այլ նոր հնարավորությունների տարի, և ես ցանկանում եմ, որպեսզի ամեն մեկս հավատքով ընդունենք և ասենք, նոր հնարավորություններ, ասա նոր հնարավորություններ։ Գիտեք, իրականում, որպեսզի մենք սա ունենանք, մենք պետք է լսենք Տիրոջը, որպեսզի Տերը մեզ տա նոր հնարավորություններ, ում լսես, նրանից է կստանաս։ Այսօր մեծ հարց է ծագում, ում ես դու այսօր լսում։ Դու գիտեք, որ ամեն ինչ մեր հետ խոսում է։ Մեզ հետ խոսում է ռադիոն, մեզ հետ խոսում է հեռուստացույցը, անգամ տանդ նկարը, որ կախված է, քեզ հետ խոսում է։ Խոսում են գրքերը, խոսում է գրականությունը, խոսում է թատրոնը, խոսում են մարդիկ, բոլորը այսօր խոսում են։ Եվ մենք ինքներս չենք էլ պատկերացնում, ինչքան մտքերի շուրջ ենք մենք գտնվում և ինչքան ձայների։ Ես երբեք չեմ մոռանա, որ մեր եկեղեցում մի կին, որը խուլու համր է, մենք ունենք խուլու համրերի ծառայություն և երևակայի եկեղեցում մոտ 80 հոգի մարդ ունենք խուլու համրեր, մենք աղոթք ենք անում նրանց բժշկության համար, և գիտեք, հրաշ կատարվեցավ, մի կին սկսեց լսել։ Մենք շատ ուրախացանք, փարաբանեցինք Տիրոջը, ծափ ենք տալի, անցավ մի քանի օր, մոտարպես 5-6 օր, և այդ կինը նորից էլ չլսեց։ Ես չգիտեի ինչ ա կատարվում, բայց երբ որ ես այդ կնոջ հետ խոսացի, նա ասեց, լսեք, ոնց եք դու կարում դիմանալ։ Ասեցի, ինչին ոնց են կարում դիմանալ։ Ասումա, այդքան ձայների, առաջի օրը, որ ես լսեցի, մեկ ժամ հետո աղոթում է, որ Աստված վերցնի լսողությունս։ Ասում է, ես էլ չեմ ուզում լսեմ, և բոլորին, ով որ հավատքով աղոթք էր անում, որպիսի լսեր, նա գնում էր բոլորին, ասում է, մի աղոթեք, դա սարսափելի աշխարա։ Ասում է, ես ողջ կյանքս սովոր էի լռությամբ անցկացնել, ասում է, այդքան աղմուկ, այդ մեքենաների ձենը, այդ ինչքան ահավոր էր, ինչքան ահավոր էր այդ աղմուկը։ Եկ գիտեք, եւ մենք ապրում ենք այդ ձայների մեջ, մենք չենք էլ զգում, որ մենք շատ ձայներ ենք լսում։ Նա ասում է, գիտես, երբ որ ես չեի լսում, մենակ բաց է Տիրոջ ձայնը լսելու, իսկ հիմա ես պետք է այդ բոլոր ձայների մեջ տարբերե, թե որն է Տիրոջ ձայն իրականում։ Եվ այսպիսով, այսօր մեզ այդ բոլորը խոսում են, բայց շատ կարևոր է, որպեսզի մենք լսենք Տիրոջ ձայնը։ Խոսք ասում է, երբ որ կլսես նրա ձայնը, և ես այսօր խոսալու եմ հավատքի մասին, սիրելիներս, դու գիտեք երկու տեսակի հավատքը, առաջի հավատքը դա նայա, խոսք ասում է, ով որ հավատում է Տիրոջը, պիտի հավատա, որ ինքը կա։ Առաջի հավատքը մեր մարդկային ներսի հավատքն է, որ մենք հավատքով մոտենում ենք Աստծուն, բայց երկրորդ հավատքի մասին եմ ես խոսալու, որ Աստծուց է գալի, որպեսզի մենք գերբնական գործեր անենք։ Առաջի հավատքը մեզ տրված է մարդկային հավատքը, որպեսզի Աստծուն մոտենանք, և մենք հավատքով ապրում ենք, սիրելիներս, բայց կա գերբնական հավատք, որ ես ուզում եմ, եթե ասեմ նոր հնարավորությունների տարի, մենք չպետք է նստենք ու սպասենք, մենք պետք է հավատք ունենանք նոր հնարավորությունների։ Թվում ամեն ինչի կարող հասած լինենք, բայց գիտեք ինչ, գալիս է նոր հնարավորությունների ժամանակաշրջան, և մենք իրականում պետք է ունենանք այդ գերբնական հավատքը։ Հարցածակում, ում ես դու լսում այսօր։ Ես չեմ մոռանա, որ Յոնգիչոն պատմեց մի պատմություն, Յոնգիչոն մեծ հովիվա, որ Կորեայում երբ որ ջրհեղեղ էր եղել, և երկու ուսանող իրանց եկեղեցուց, աստվածաշեն դպրոցից, որոշել են ջրի վրայով քայլել և խեղդվել էին։ Բոլոր լրագրողները, դուք գիտեք, լրագրողներին դա է պետք, որ տեսնեն եկեղեցին ինչ է սովորացնում, եկան Յոնգիչոյին մոտեցան և ասեցին, դուք սովորացնում եք մարդկանց ջրի վրայով քայլել, նրանք մահացել են։ Յոնգիչոն ասեց, հետաքրքիր պատասխան տվեց, ասեց, որ նրանք որոշում են կացրել ջրի վրայով քայլել, ճիշտ են արել։
որ նրանք աղոթել են, նորից ճիշտ են արել, մի բան են սխալ արել, որ տիրոջի չեն լսել, արի, քայլիր։ Գիտեք, շատ անգամ մենք ուզում ենք հավատքի քայլեր անենք, առանց տիրոջ ձայնը լսելու։ Ես զարմանում եմ, երբ որ մարդիկ ասում են, հավատքս միատ միացրեցի, այդ որտեղ են միացնում հավատքը։ Ես այս վերջերս Instagram-ում էի գրել, որտեղ այդ միացուցիչը, որտեղ են նրանք միացնում, կասեք ինձ տեղը։ Այսօր այնքան են բերել հավատքը հասնել ուժեղ տղա հասկացողության, որ ես ուժեղ եմ կմիացնեմ հավատքս, որ մոլորության մեջ են ընկել, որ եկեղեցուց գողացել են աղոթքը, մարդիկ էլ չեն աղոթում, տիրոջը հանդիպում ունենան, որպեսզի հավատքը բարձրանա, որովհետև ես ձեզ կասեմ, հավատքի աղբյուրը Տերն է, հավատքը գալիս է տիրոջ լսելուց։ Եվ ես ուզում եմ մի քանի տեղեր կարդամ և այսօր բացեմ ձեզ հավատքի գաղտնիքը և դուք հավատաք նոր հնարավորությունների։ Երկրորդ Կորինթացիներից 5-7 գրված է այսպես. Որովհետև հավատքով ենք գնում ոչ թե երևույթով։ Երևույթը կարող է քեզ խափի, բայց մենք քայլում ենք հավատքով։ 5-8-ը, այսինքն երկրորդ Կորինթացի 5-8, բայց վստահ ենք ավելի ընտրում ենք այս մարմնից դուրս գալ և տիրոջը մոտենալ։ Բայց մենք իրականում հավատք ունենք, հավատքով քայլում ենք, ինչով ենք, ոնց ենք կարող մարմնից դուրս գալ տիրոջը մոտենալ։ Միայն հավատքի միջոցով, մենք գիտենք Աստված կա, այսօր ինձ մեկը նամակ էր գրել, ասում է, իսկ դուք այդքան հավատքից խոսում եք Աստծո, վստահ եք, որ Աստված կա։ Ասեցի, այո։ Ասեցի, իսկ կարա՞ք ինձ ապացուցեք, ասի, ինչի։ Գիտեք, մարդը չի լսում, որ ինքը հավատքի կարիք ունի, ասում ապացուցի, եթե Աստծուն չի ապացուցում, ինչի ասում, որ մեկ իրան ապացուցի։ Հավատքը պետք է տիրոջը զգալ, ոչ թե ապացուցվել։ Ես գիտեմ, որ Աստված կա։ Եվ ուզում եմ շարնակեմ Գաղատացիների մեջ գրված այսպես, Գաղատացիից 3:3 խոսքերը. Այս միայն կամենում եմ սովորել ձեզանից, օրենքի գործերից ընդունեցիք հոգին, թե հավատքը լսելուց։ Այդքան անմիտ եք, հոգով սկսեցիք, հիմա մարմնով եք վերջացնում։ Գիտեք, Պողոս Առաքյալը ասում է, հոգով սկսեցիք, մարմնով եք վերջացնում։ Ինչն էր նրանց խնդիրը։ Տեսեք, Պողոս Առաքյալ ասում է, հավատքից սկսեցիք։ Այս միակ կամենում եմ ձեզ սովորացնել օրենքի գործերից սկսեցիք հոգին, թե հավատքը ընդունելուց։ Մի քանիսը մտածում է, որ ասում է, մարմնով վերջացեցին, որ մեղքի մեջ են մտել։ Ոչ, գիտեք ինչներ, սարսափելին, որ հիմա կատարվում է, նրանք հավատքով վայրի ձևի սկսեցին, բայց տրամաբանական վերջացրեցին, մինչև իրանք տրամաբանակ չտրամաբանեն, չհասկանան, երբեք գործ չեն անի։ Գիտեք, այսօր եկել է ժամանակը, որպիսի մենք ունենանք վայրի հավատք, ունենք զորավոր հավատք, տիրոջից վերցնենք այն, ինչ որ երբեք չեն կարել, տիրոջից ստանանք այն, ինչ որ երբեք չեն կարել, դեպի գերբնականը։ Երբ որ հանդիպում ենք տիրոջ, հանդիպում ենք գերբնական բաների։ Եվ հավատքը գալիս է լսելուց։ Ինքն է ներշնչումը հավատք չէ։ Հռոմեացիս 10:17 գրված է, ուրեմն հավատքը լսելուց և լսելու Աստծո խոսքից։ Նորից եմ կարդում, հավատքը լսելուց և լսելու Աստծո խոսքից։ Ոչ թե շատ անգամ քարոզներ լսելուց, այ Աստծո խոսքը լսելուց, Աստծուն լսելուց։ Գիտեք, շատ մարդիկ ինքն է ներշնչման մեջ են մտնում և ասում են, սա հավատք է, դա հավատք չի։ Երբ որ տիրոջից դու հավատք ես ստանում, ամեն բան փոխվում է։ Երբ որ այս տարի Տերը ինձ ասեց նոր հնարավորությունների տարի, ես հասկացա, ով որ հավատքով վերցնի, ժամանակ եկել է սրել եկեղեցի, որ մենք աղոթքներ անենք, ինչի համար աղոթքը, որպեսզի տիրոջը հանդիպում ունենաս, եւ Տերը մի բան ասի, դու կունենաս մի վկայություն։ Գիտեք, մեր եկեղեցում Հայաստանում, ով գալիս է մեր եկեղեցին, զարմացած է մնում, այս վերջերս մի քանի ամիս առաջ Ամերիկայի դեսպանը, օգնականը կրոնի հաշվով հարցերով, որ ինքը օգնականը մտավ մեր եկեղեցի, ասեց, ես ինձ Ամերիկայում եմ զգում, ասեց, իսկ ինչու ոչ։ Ասեց, ոնց եք դու կարողացել Հայաստանում այսպես շենք սարքել։ Գիտեք ինչ, եթե նրան երկար բացատրում է հավատքի միջոցով, գիտեք, երբ որ մարդը միայն հաշվում է տնտեսական, բայց դու ասում ես հավատքի միջոցով, շատ անգամ անհասկանալի է լինում։ Եվ զարմացած մնաց, տեսավ, ասեց, իրականում ձեր եկեղեցում կլիմտ կոնտրոլն է, միացած ողջ տարածքով, ասեցի, այո։ Ասեց, բայց ոնց կարող եք սա սարքել։ Ես գիտեք, այնքան ուրախ եմ, որ նրանք դեսպանատան մարդիկ, տարբեր դեսպանատան մարդիկ գալիս են մեզ մոտ ծառայության, որովհետև իրանք իրանց լավ են ազգում, բայց ոնց դա կարողացանք։ Հայաստանում, հավատում եք, Հայաստանը տնտեսական ավելի վատ վիճակի մեջ է, բայց երբ որ գալիս է հավատքը, կապ չունի, թե դու ինչ տնտեսության մեջ ես։ Երբ որ գալիս է հավատքը, կապ չունի, ինչ հասարակության մեջ ես։ Այնքան եմ լսել, ժողովուրդը փակա չի ընդունում, ասում, եթե հավատք եկավ, կապ չունի, ով ընդունում, կա ով չի ընդունում։ Գիտեք,
Աստված մեզ ասեց, կսարկեք շենքը, երջվայդ ժամանակ մենք ունենք ընտանը, ես հիշում եմ $700. Ես ասեցի մենք հող ենք առնելու։ Եվ հենց շենքը որոշեցինք սարկել, գիտեք ճգնաժամը սկսվեց։ Աղոթում է Տերիմ ասված, ճգնաժամը սկսեց, ոնց պետք է սարկենք, ասված ասեց, նստի մեքենան, կեզ մի բան եմ ցույց տալու, տարավ ինձ գյուղերը, մի հատ հողամասի մոտ կանգնացրեց, ես որ կանգնեցի այդտեղ, մտածեցի Երևակայի կարող աստեղ ոսկի է պահված, եւ Տերը ինձ պետք է ցույց տա, որովհետեւ ես գիտեմ, որ ինձ Սուրբ Հոգին առաջնորդում այնտեղ։ Բայց ես գտա այնտեղ ոսկուց ավելի մեծ բան, իմաստություն։ Աստված ասեց, նայ կարտոֆիլին, դաշտերը կարտոֆիլ էր ցարած, ոնց կարտոֆիլը աճում, այդպես էլ աճում է, չի ասի, այո, ասված ճգնաժամ կա, ասեց, չկա։ Ասեց, ծորենը ոնց աճում, այդպես էլ աճում է, ճիշտ ասի, այո, ասում իմ մոտ ճգնաժամ չկա, ճգնաժամ բանկերում է, փառք Հիսուսին։ Եվ գնացի եկեղեցի, սկսեցի քարոզել, որ Աստված չունի ճգնաժամ, ճգնաժամը այստեղ չի։ Եվ գիտեք, ասեցի, մենք հիմա հող ենք առնելու, մեր աշխատողները բոլորը ասեցին, ամեն, չկար մեկը, որ մեզից խանգարեր, բոլոր հավատքի մարդիկ են, եւ ես դուրս եկա եկեղեցի, քարոզեցի, գիտեք ինչ ասեցի, մենք կառուցելու ենք, ես ինքս չի հասկանում, ինչ էի ասում, որովհետեւ այդպիսի շենք մենք չենք սարքել, մենք կառուցելու ենք սենց մեծ շենք, որտեղ լինի շատ դահլիճ, որտեղ մեր զառ արևելքի կարտությունն է սկսելու, ու գիտեք, բոլոր եկեղեցին լսում ասում է, ամեն, եւ ասում, եթե մեկ ինձ ասի, որ դա հնարավոր չի, ես կծի ծաղեմ նրա վրա։ Անցավ ժամանակ, գիտեք ինչ այսօր այդ շենքերը կանգնացեն։ Մեկի տեղը 3 հատ։ Ոչ թե որովհետև ես այդքան զորավոր մարդ եմ, ինձ մեկին ասես, դու այնքան զորավոր մարդ ես, շենքս է, ոչ սելիս, դա զորավոր չէ, Տերն է զորավոր։ Գիտեք ինչու ես ձեզ ասեմ, ես զորավոր չեմ։ Աստված ասեց, սարկի, սարկեցինք։ Հիմա ես ուզում եմ արդեն 2-3 տարի է կաֆե սարկեմ, որպեսզի մարդիկ ձրի, կաֆե ուներ, սուրճ խմեն, ձրի, մինչև այսօր չեմ կարողանում։ Ես մի հատ կաֆե էլ չեմ կարողանում սարկեմ։ Բայց երբ որ Տերը ասում է, մենք այսօր գերբնականի կարիք ունենք, սիրելի եկեղեցի։ Ոչ թե ինքնա եւ ոչ թե որ մենք նստենք պարզապես ինքներս մեզ համոզենք, որ լինելու է այդ տիրոջ խոսքը լսելու, լսեցիր տիրոջ խոսքը, փոխվել է ողջ քո կյանքը։ Հավատքը գալիս է տիրոջից։ Եբրայցի 12:2-ում գրված է՝ մտիկ տանք հավատքի զորագլխին, ասա հավատքի զորագլխին։ Ասա հավատքի զորագլուխ։ Հավատքը որտեղից է գալի։ Ո՞վ է զորագլուխը։ Ոչ թե մի հատ գիրք, որ կարդաս հավատք կստանաս, ոչ, զորագլուխը մի Հիսուս իր տեղ ոչ մեկին չի զիջի։ Ես մի օրինակ պատմեմ, մեկ անգամ գտնվում եմ միտեղ ծառայության ժամանակ, եւ մի աղջիկ դուրս եկավ ու վկայում էր, ասում է՝ հայրս քաղցկեղով հիվանդացել էր։ Ես լասի, լսի ինչ ես նստե, մի հատ էլ հավատքդ միացրու։ Մի հատ որ հավատքս չմիացրեցի, հայրս բժշկված է։ Գիտեք, այդ օրվա Քրիստոսի ծափահարությունները վերցրեց իր վրա։ Եվ իջավ, բոլորը ծափահարեցին, ալելույա, ամեն։ Վերջում ես մոտեցա նրան, ասի, կարելի է ձեզ հետ խոսամ, նա ասեց, այո։ Ասի, կասեք այդ միացման տեղը, որտեղ միացրեցիք, ես ում սովորեմ։ Ասո դե հավատացի ասուն, ասի, ասում եմ, դուք ասեցիք մի հատ հավատքս միացրեցի։ Ասի, ես էլ եմ ուզում շատ հարցերում միացնեմ դի։ Այդ միացուցիչը որտեղ է։ Նա ասեց դուք չեք հավատում, որ Աստված աբուժ է։ Ասի, ես ձեզ մի երկու հարց կտամ։ Ինչ քաղցեղ ուներ քո հայրը։ Գիտեք, ես քաղցկեղով տարապած մարդ եմ ունեցել եւ հիվանդանոցները անցել եմ, որպես հովիվ էլ շատ եմ ասնում, ուզած չուզած քաղցկեղից սկսում ես հասկանալ։ Եվ ես նրան հարցեցի, ինչ քաղցկեղ ունի, եւ նա ասեց, ինչ քաղցկեղով հիվանդ էր, ու ես գիտեք ինչ գիտեմ, որ 90% այդ քաղցկեղը բուժվում է։ Ասեցի, իսկ ո՞վ հայրը 5 հատ քիմիոթերապիա ընդունել, ասեց, այո։ Ասեցի, սենց դեղեր ընդունել, ասեց, այո։ Դա տևել է մի տարի 6 ամիս, ասեց, այո։ Ասի, բա ո՞րն էր քո հավատքի միացնումը, որ հավատքս միացրեցի։ Գիտեք, ես ցավում եմ, ինչի համար եմ ցավում, այդ ֆանատիզմի վրա եմ ցավում, որ մարդկանցից գողանում են աղոթքը։ Մտածում են, դե ինքը ուժեղ է, ինքը կանի, բայց մենք թույլ ենք, սերներս այսօր ամեն մեկս կարող հավատանք, եթե տիրոջից ստանանք մենք։ Նա ասեց, իսկ դուք չեք հավատում, որ ես բժշկվ, իմ հայրս բժշկվեց Աստծով։ Ասի, գիտեք ինչ, պատկերացրու քո բժիշկը, ասի, իսկ կային մարդիկ, որ էլի բժշկվեցին այդ նույն հիվանդանոցում, ասաց, այո։ Ասի, բայց մարդիկ ոնց ասեն հիմա։ Պատկերացրու քո բժիշկը նստած լսում ու դու ասում ես, որ ինքը ոչ մի բան է։ Բայց ես ներեցեք, իսկ ես ոնց պետք է ասեի։ Ասի, դու կարող էր պարզապես ճիշտը խոսայիր։
Գիտեք, ես տեսել եմ գերբնական բժշկություններ, որ պարզապես առանց մարդու միջամտության մարդիկ բուժվել են։ Բայց մենք պետք է սովորենք հավատք։ Եվ ես նրան ասեցի, ես քո տեղը լեկասեի, որ հայրս հիվանդացավ, բայց փառք Աստու Աստված բժիշկներին իմաստություն տվեց ու ողորմեց հորս, հայրս այսօր բժշկված է եւ մեր կողքը կանգնած է, նորից ծափարություններ կստանա իր, բայց չէր լի ես հավատքս միացրեցի, հավատքը գալիս է Աստուծիլնես։ Գիտեք, այսօր ես մի օրինակ եմ բերեմ, իմ ձեռքը կա այսպիսի կոնֆետ, շոկոլադ։ Ուզում եմ հարցնեմ, ով է հավատում, որ ես կարամ իրան տամ ես սա։ Գիտեմ, ձեր բարձը ով հավատում է։ Փառք Աստու։ Հիմա, մեկին պիտի տամ, ում պետք է տամ, ով է հավատում, որ կտամ։ Իսկ որտեղից ձեզ այդ հավատքը, ես ձեզ մի բան խոսք տվել եմ։ Գիտեք, սա կոնֆետ է, ու մեկին հասնելու է։ Եթե այս կոնֆետի տեղը այստեղ դրված լիներ հիմա Mercedes S-class-ի նոր, արդեն գիտեք այստեղ ինչ կսկսեր, ու մեկը պետք է ստանա, արդեն ամեն մեկը կմտածեք, որ այս քուր եղբայրները այստեղից ոչ իջանան գնան, մենակ ես մնամ։ Իսկ եթե այստեղ կանգնած լիներ Մոսկվայում բնակարան, Mercedes, ինչ որ բաներով Երևակայի մարդասպանությունը կսկսվեր։ Որովհետև մենք վստահ չգիտենք, ինքներս մեզ համոզում ենք, որ այս կոնֆետը մեզ կհասնի, բայց գիտեք այս կոնֆետը ո՞ւմ է հասնելու։ Այստեղ մի մարդ կար, որ հանգիստ նստած է, ոչ ձեռքը բարձրացնում ու ժպտում է, հանգիստ, գիտեք, կոնֆետը գիտի իրան հասնել, որովհետև ծառայությունից առաջ ես իրան ասել եմ, ես հարց եմ տալու, բայց կոնֆետը քոնն ալնելու։ Այստեղ միայն մեկը ունի խոսք։ Սերիներս, ես ոչ մեկի չեմ մոտեցել խոսք, չեմ թե ես սա օրինակի համար եմ ասում, որպեսզի դուք հասկանաք, թե Աստված ոնց է գործում։ Եթե այսօր մենք դառնանք աղոթող, մենք Տիրոջից խոսք կստանանք, որը կբարձրացնի մեր հավատքը եւ նոր հնարավորությունները մեր կյանքում կսկսվեն։ Ես Գորջան, արի այստեղ։ Գորին ասել էի, որ ես քեզ եմ տալու այս կոնֆետը։ Հիմ արի այստեղ։ Հիմա կբացատրես հավատ ստանալու համար, որտեղից քեդ այդ հանգստությունը։ Դե ասել էր, ես գիտեմ դու չես խափում, հանգի սպասում էի։ Տեսեք, ասել է, գիտեմ չես խափում, այսինքն եթե Աստված ասած լինի քեզ, որ քեզ Մոսկվայում տուն եմ տալու, էլ չես նյարդայնանա, էլ ոչ մի բան չես լինի, հանգիստ կնստես, եթե նա ասել է, ուրեմն կլինի։ Շնորհակալություն, հավատքը գալիս է լսելուց, փառք Հիսուսին, հալելույա։ Եվ այսպիսով շերիներս, այսօր ես շատ կարճ եմ, Եբրայացի թուղթը ասում է, որ հավատքը չերևացած բաների ապացույցն է։ Մեր եկեղեցու շենքը չէր երևում, բայց դա ապացուցվեց, հետո կանգնեց։ Ինձ հարց էին տալի, ասում էին, ինչքան ժամանակ եք աղոթել, որպեսզի շենքը լինի։ Դուք աղոթում եք ամեն օր, ասես, ես ընդհանրապես չեմ աղոթել շենքի շինարարության ժամանակ։ Ես ընդհանրապես ծոմ չեմ պահել շենքի շինարարության ժամանակ։ Ասեցին ո՞նց, ասեցի ես դարեմ մինչև դա։ Հենց արդեն հավատքը ստացա, արդեն ինձ պետք էր հանգստանալ, ես գիտեի 100%, որ դա լինելու է։ Ոնց որ այսօր եղբայրը կարդաց, թեկուս թզեն ինչ ծաղկի, թեկուս ամեն ինչ ստեն, եթե Տերը քեզ ասել է, եթե Տերը քեզ ասել է, մի վկայություն և վերջի տեղ ես ձեզ կասեմ, գիտեք այսօր կնոջս մենք ամուսնացանք, մենք ընդհանրապես տուն չունենք, տուն ենք վարձում, բնակարանում ապրում ենք Երևանում, և օրերից մի օր, դա 90-ական 90-որ թիվն էր, լույս, ջուր, հոսանք, ոչ մի բան չկար Հայաստանում։ Եվ ես Շվեդիայում մեկ ժամ դպրոցում դասավանդեցի և պետք է թռնեի Սլովակիա, Սլովակիայում կոնֆերանս էր։ Տենց բան երբեք ես չէի տեսել, ես հյուրանոցներ շատ եմ լինում, բայց որ մտնես հյուրանոց և տեսնես հյուրանոցի սեղանի վրա բոլորը դրված է, ամսագրեր, այս ժուրնալները դրած, թե ոնց տուն պատրաստել, ու նստեցի նայում եմ, թե ոնց տուն սարքել, տուն սեփական տներ, ու այդ րոպե հանկարծ Տիրոջ խոսքն եմ լսում, այսպես մեջս պայթեց, ես ուրախությունից պարել եմ, ես քեզ տուն եմ տալու, սեփական, ընտրի, որն ես ուզում։ Զանգեցի կնոջս, ասի, Աստված մեզ տուն է տալ, նա էլ ուրախացավ, այնքան, ես գիտեք ինչ, կինս չասեց, դե լավ կլինի, կլինի, այնքան ես համոզված, որ կինս միանգամից հավատաց։ Ոնց եւ եկեղեցին հավատաց։ Եկա տուն, Կարլ Գուստվը, ինքը հիշում այդ օրը, զանգարեց ինձ, ասեց, լսի, երբ որ դու դաս ես տվել, մի մարդ այնքան հայտնություններ է ստացել ու քեզ նվեր է տվել։ Ասի ինչ, ասեց $1000,
Ես ասեցի, դե 1000 դոլար ինչ ա տուն սարկեր, ասեցի սկսվեց։ Եվ նա ուղարկեց 1000 դոլարը։ Գիտեք, Հայաստանում ամեն ինչ էժան էր, ես 10-անոր տվեցի, հիշեք 10-անոր տվեցի։ Զոհաբերություն տվեցի, մոտս մնաց 800 դոլար։ Աղոթք եմ անում, եւ հանկարծ ինձ տերը տանում է մի տեղ, ասում է, այստեղ հող առ։ Հայաստանում, Երևանում այդ ժամանակ հողերը արժեն հիմա տես բան չկա, իհարկե, 200-300 դոլար։ Հենց այդ տեղը, որտեղ տարածությունը 700 էր։ Այդ մարդն ասում, բայց ինչի 700, ասում է, իմ միակ հողն է, ոնց ուզում եմ, տենց էլ ծախում եմ։ Ես 700 դոլար տվեցի, այդ հողը վերցրեցի, հետո անցավ ժամանակ, ինչ որ օգտագործված նյութեր էի առնում, որպեսզի սարքեմ այդ տունը, տեսա չի ստացվում եւ տենց էլ թողեցի։ Անցան տարիներ։ Գիտեք, բայց այդ ժամանակ մի եղբայր կար, որ ուներ 6000 դոլար, ասեցի, խնդրում եմ, ինձ Աստված ասել էր, որ այս հողերը, ուժեղ հողերը, այստեղ տուն սարքի։ Ուրեմն այս հողերի հետ մի բան կատարվելու է։ Գնիր այս հողը, չգնես, գնաց հին Մերսեդես գնաց։ Մի ուրիշը տունը վաճառել էր, գնաց իր համար շորեր գնաց։ Եվ ոչ ոք չլսեցին։ Գիտեք, որ Տերը խոսում է, ուրիշն է կարող է վերցնի դա, եթե հավատքով դա ընդունի։ Եթե մեկը հավատք ունի, կողքը մնա, դու էլ ստորտնվելու մեկա։ Հալելույա։ Այդ դա գիտեք ինչ, որ մարգարեն մեկ անգամ աղոթք անում, ասում է, Տեր, աչքերը բաց թող տեսնի, աչքերը բացում, ասում է, տեսնում է լիքը հրեշտակներ մարգարեի կողքը, ուզած չուզած ինքը պիտի մնար մարգարեի կողքը։ Եվ այսպիսով, սերնես, անցան ժամանակներ, մենք մեր եկեղեցու առաջի շենքն էինք սարքում, եւ կտուր չկար։ Աղոթք էինք անում, ասում ենք, Տեր Աստված, մեզ մի հատ կտուր տու։ Աստվածաշեն դպրոց էր անցնում եւ ջուրը կաթում էր։ Կաթում էր մեր գլխին։ Գիտեք, մենք Հայաստանում, մենք երկու խնդիր ունենք Հայաստանում։ Եթե լինենք մուսուլմանական երկրում, բոլորը սիրում են մուսուլմանական երկրներին փողեր ուղարկել, սպոնսորություններ անել, բայց մենք հայերս, գիտեք, ոնց ենք, եթե մենք չարենք, մեզ համար ոչ մի բան չեն անելու։ Հիշում եմ, ողջ աշխարհի համար գրքեր էին տպում, բոլոր ծրագրավորումներ, ծրագրեր, քրիստոնեական գրքեր, մեզ համար ոչ ոք չէր տպում, Աստված ասաց, եթե դուք չանեք, ոչ ոք չի անի։ Ուզած-չուզած մենք արեցինք։ Երկու մենք խնդիր ունենք, մեկը, որ մենք սովորական քրիստոնեական երկիր ենք, ոչ ոք չի տալիս, չի օգնում, հարկասու։ Երկրորդը, մենք մեծ եկեղեցի ենք, ուժեղներին էլ երբեք չեն օգնում։ Իմացի, հենց ուժեղ դարձար, մոռացի, որ մեկը քեզ կօգնի։ Բոլորը քեզ են դիմում արդեն օգնության դեպի։ Բայց այդ ժամանակ արդեն կապնում ես Տիրոջից եւ Տիրոջ դռները բացվում են քեզ համար։ Աղոթք ենք անում, Տեր, իմ ասած, մի կտուր տուր մեզ, ոչ մեկ չի տալիս, մենք։ Եվ այդ ժամանակ ես հիշում եմ, աղոթք անում, ասում, Տեր Աստված, կինը մոտեցավ, ասեց, աղջկաս, երեխայիս բուժի, դու ասեցիր, լավ չի կերակուրը վերցնենք շներին տանք, եւ նա ասեց, տուր իմ շամփայը, ես անգամ քարոզում եմ այդ ժամանակ, պետք քարոզը։ Եվ շամփայը աղջկա բժշկությունները չունենք, մենք շամփայ, մենք երեխաներն ենք, մի հատ կրիշ, մի կտուր։ Եվ հանկարծ Տեր ասում է, դու տուր։ Ես 100% լսեցի այդ ձայնը։ Որտեղից, ասես, վաճառիր քո հողը, կկարոցես կտուրը։ Որ պատմությունը կարճ սարքեմ, այդ հողը վաճառեցինք, ապարզվում է դա այդտեղ մեծ տներ են սարքե, մեծ հողերի պահանջարկ կա, վաճառեցինք 95,000 դոլարով։ Հիմա էլ այդ հնարավորությունը չկա։ Ակ եթե այդ տղան, որ 6000 ուներ, 8 հատ հող առած լիներ, հիմա այդտեղ հողերը, հետո դարձավ այդ հողերը մոտ 500,000 մոտարապես։ Իհարկե հիմա իջել է, գներ է, դեն չի, բայց։ Եվ գիտեք ինչ, այդ հողով մենք տուրը սարքեցինք, նորից այժան հող առա, եւ իմ տունը ոնց որ տեսել է, տենց սարքեցի։ Այսօր ես կանչում եմ մարդկանց, որպեսզի գնահատեն իմ տունը, գիտեք, դա 6-անիշ թվեր են արդեն։ Ասպես Տեր իմ ասած, ոնց կարելի է 100,000 դոլարը վերացել եկեղեցու երրորդ հարգին եւ տանը։ Ամեն բան հնարավոր է, գիտեք ո՞ւմ, հավատացողին, եթե Տիրոջից հավատք ստացար։ Եվ շուտով կվերջացնեմ, հավատքի աղբյուրը Աստված է։ Գիտեք, վերջում ինչ կխոսամ ես ձեզ, պրոստը մի օրինակ, շատ օրինակներ կա, բայց վերջում ես ուզում եմ մի բան կարդամ ձեզ։ Երբ որ ես այսպես քարոզում էի, մեկ անգամ մի կին մոտեցավ, ասում է, «Դե ով ջան, դուք այնքան հզոր եք, ձեր նման մարդիկ միշտ է ստանում են, բայց մենք սովորական մարդիկս»։ Դրա համար ես հանեցի Եբրայցից 11-րդ գլխի մարդկանց Աստված, որոնց մասին գրված է, որ հավատք օգտագործեցին։
Հիմա մասնագիտությունները եւ մարդկանց ստատուսները կկարդամ, ինչպիսի մարդիկ էին նրանք, եւ դու կմտածես, հնարավոր է դու հավատք ստանաս, թե չէ։ Կարդում եմ ստատուսները։ Եվ այսրանով հետո կվերջացնեմ։ Ուրեմն բոլոր մարդկանց հանեցի Եբրայացի 11-րդ գլխի, որոնք աշխարհ են փոխել գերբնական հավատքով։ Այնտեղ եղել է հողագործ, այսինքն ֆերմեր, այնտեղ եղել է պատանի, շինարար, սովորական մարդ, տնային տնտեսուհի, հովիվ, վարչապետ, ծառա, արքայազն, մարնավաճառ, ռախաբներ դա, ուխտավոր, զորապետ, հրամանատար, թագավոր, մարգարե, մեծահարուստ։ Գիտեք ինչ, այսքան մարդ, ում մասին գրված է, անգամ մարնավաճառ կար նրանց մեջ, հավատք օգտագործեցին և ազգեր փոխեցին։ Սերի եկեղեցի ես կասեմ այսօր, եկել է նոր վայրի հավատքի ժամանակը։ Եկել է ժամանակը, որպեսզի մենք աղոթենք ու Տերը քեզ մի բան խոսա։ Հենց Տերը քեզ խոսած մի բան, ուզես թե չուզես, այդ ամենը կստացվի։ Եկել է նոր հնարավորությունների ժամանակը։ Եվ այսօր կանգնած այստեղ եկեղեցու 5-ամյակին, ես գիտեք ինչ եմ ուզում հրճակեմ, ուզում եմ հրճակել ձեր կյանքում նոր հնարավորություններ։ Այստեղ նոր հնարավորությունների տարի, միայն բռնվեք Աստծուց, աղոթեք, որպեսզի Տերը ձեզ խոստա, և այդ խոսքը ամեն բան կկատարի և կփոխի աշխարհը։ Փառք Հիսուսին, հալելույա։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք։ Եվ մինչ կանգնում եք, մի տեղ էլ կարդամ Եբրայացի 11:33-34-ը։ Գրված այսպիսի մարդկանց մասին և վերջում գրված է, որոնք հավատքով թագավորություններ հաղթեցին, արդարություն գործեցին, խոսմունքներ ստացան, առուցների բերաններ խսկեցին, կրակի զորություններին ծանցեն, սրի բերանից պրծան, տկարությունից զորացան, պատերազմի մեջ զորավոր եղան, օտարների բնակարանները փախցին։ Նրանց մասին գրված է շատ ուժեղ, թե ինչեր կատարվեց նրանց մեջ։ Երեկ մենք գտնում ենք տապանի բարձմանը, ես մի պատմություն պատմեցի այնտեղ։ Գիտեք, իմ աղջիկ Աննան շատ բաներ ունի գրած, որ հիմա երկնքում է։ Ես շատ երկար ժամանակ չէի կարողանում բացել նրա գրվածները կարդալ, բայց այս վերջերս բացեցի ու կարդացի մի բան, որ մեջս տպավորվեց, վերնագրերը այսպես, թե ինչպիսի նյութից ես պատրաստված ներսում, կարևոր չի դրսում ինչպիսի նյութ ես, և բացատրում այսպես, ասում է, կյանքը նման է երացող կացայի, դա երացող կացայ է կյանքը։ Կարևոր չի ով է, կարևոր է, երբ որ դու ընկար մեջ է, թե ինչ է քեզ հետ կատարվում։ Ասում է, այդ կացայի մեջ կարտոֆիլը փխրվում է, պյուրե է դառնում, իսկ ձուն ուժեղանում է։ Ասում է, շատ անգամ նայում ես մարդկանց, պինդ կարտոֆիլի պես ման են գարի, բայց հենց ընգնում են երացող խնդիրների մեջ դառնում են պյուրե։ Բայց տեսնում ես տկար մարդկանց, որ ընդհանրապես տկար են ձվի պես, որ կարող է շուտ կոտրես, ընգնում են երացող կացայի մեջ, դառնում են ամուր, ինչպես եփած ձուն։ Եվ իհարկե նա շարնակում է, այնտեղ սովորացնեմ, ես այսօր կարճի կապեմ իհարկե, նա այնտեղ շարնակում է սովորացնենք, թե ոնց կյանքում որ պետք է լինենք, և ամեն տեսակի հիրացող բաները մեզ ուժեղացնում են։ Այսօր մի գուցե խնդիրների մեջ ես ընկած, և դու մտածում ես ինչու, գիտեք ձուն, եթե մնա ձուն, իհարկե նա հետո գրում է, ասում է, բայց կարտոֆիլ ու ձվի մեջ մեծ տարբերություն կա, որտեղ ձվի մեջ կյանք կա, իսկ կարտոֆիլի մեջ ոչ մի բան չկա։ Կարող է շատերը ապրում են կարտոֆիլի պես ամուր դինաստիություն են տարի, բայց մեջը դատարկություն է, ոչ մի կյանք չկա, բայց ձուն թեկուս կոտրվող է, բայց մեջը կյանք կա։ Եվ իրականում, սիրելիներս, այսօր մի գուցե շատ խնդիրների մեջ ես ընկել, անցել ես խնդիրներով, և դու այսօր դժվարությունից անցած մարդ ես, ընտանեկան կլինի, աշխատանքում կլինի, հոգևոր կլինի դժվարությունները, բայց իմացեք մի բան, դա նրա համար է, որ ձվի պես թույլ չմնաս, որ ամեն տեղ ընկնի և կոտրվի, որպեսզի դու ուժեղ դառնաս։ Ես հավատացած եմ, երբ որ մենք Սուրբ Հոգին, այնտեղ գրված է իհարկե այդպես, երբ որ մենք ընդունեցինք Սուրբ Հոգին, մենք վերածվեցինք կարտոֆիլից, կյանքով լցված մի մարդ, մեր ներսում կյանք կա, և Աստված ուզում ամրացնի։ Այսօր անցել ենք դժվարությունները, շատ դժվարություններ անցել ենք բոլորս, բայց եկել է ժամանակը նոր հնարավորությունների։ Հիմա պնդացած ես, պնդացած դուրս ես եկել, ամրացած ես, եկել է մի ժամանակ, որ ոչ թե մտածես, նայես TV-ներով, ինտերնետի միջոցով, ինչ որ մի քարոզիչ ասես, ինքն ինչ զորավոր է, եթե ես լինեի այդպիսին, ոչ, որ նայես տիրոջը, եկեղեցում եկել աղոթքի ժամանակը, որպեսի բարձրացնի ամեն մի մարդ իր աղոթքը,
Աստծո հետ փոխհարաբերություն ունենա, այդ ժամանակ կհանդիպես Տիրոջ հետ, Տերը քեզ կասի, եւ դու հավատ կունենաս գերբնական բաներ ստանալու, եւ աշխարհդ կփոխվի 100%-ով։ Փառք Հիսուսին։ Սիրելիս, դու ունես մարդկային հավատք, դու արդեն մարդկային հավատքով մոտեցել ես Աստծուն, որ ինքը կա, մնացել է հիմա քեզ գերբնականը ստանաս, եւ կփոխվի ամեն բան քո շուրջը։ Փառք Հիսուսին, հալելույա։ Փառք Հիսուսին։ Այս կոնֆետի օրինակը չմոռանաք։ Եթե Տերը քեզ մի բան ասել է, հանգիստ կնստես, հանգիստ կլինես, որովհետև ոչ մի բան քեզ հետ չի պատահի։ Բարձրացեք ձեր ձեռքերը։ Հայր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, օրհնում եմ այս եկեղեցին, Տեր իմ Աստված, օրհնում եմ այստեղ բոլոր իմ քույր եղբայրներին, որոնք հավատքով մոտեցել են քեզ, Տեր իմ Աստված, եւ հիմա ես խնդրում եմ, որ դու նրանց տաս հավատք, գերբնական հավատք, որը երկնքից իշնում է, որը երկնքում պատրաստված այստեղ կանգնած ամեն մեկի համար։ Տեր իմ Աստված, Եբրայացի թղթում մենք տեսանք, որ սովորական մարդիկ վերցեցին հավատք եւ փոխեցին աշխարհը, այստեղ կանգնած բոլոր իմ քույր եղբայրների համար ենք աղոթում այսօր բոլորս, որ քեզ հետ հանդիպում ունենան եւ լինեն հաջողակ, նոր հնարավորություններ, Տեր իմ Աստված, այս տարի լինի։ Թող գա նոր հնարավորություններ հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Հալելույա։ Ամեն։ Փառք Հիսուսին սիրելիս։ Տերը օրհնի ձեզ եւս մեկ անգամ, ձեր ծնունդը շնորհավոր։ Ամեն։